Արցախ ներթափանցած համավարակը ստիպում է վերանայել ծրագրերը։ Անփոփոխ է մնում նպատակը, փոխվում են դրան հասնելու ճանապարհները։ Նոր մարտահրավերներին համահունչ։ Բարև ձեզ, եթերում Զարգերակն է։ Ծրագրեր, որոնք ուղված են մեղմելու կորոնավիրուսի հարուցած դժվարությունները, ուշադրության կենտրոնում խոցելի խնդերն են։ Մանրամասներին ծանոթացել ենք աշխատանքի, սոցիալական հարցերի և վերաբնակեցման նախարարությունում։ Արցախում կորոնավիրուսի սոցիալական հետևանքների չեզոքացման միջոցառումները հաստատելու մասին որոշումը գործադիր մարմինը ընդունել է ապրիլի 15-ին։ Նպատակն է մեղմել համավարակի հետևանքով սոցիալական խնդիրներին բախվող որոշ խմբերի ֆինանսական դժվարությունները։ Հիմնականում ընդգրկվել են չաշխատող հղիկան ԱԷԿ, այն քաղաքացիները, ովքեր մասնավոր հատվածի գործատուի մոտ գտնվել են աշխատանքային հարաբերությունների մեջ և 20 թվականի մարտի 1-ից 31-ն ընկած ժամանակահատվածում ազատվել են աշխատանքից, մինչև 14 տարեկան անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքները և անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքները։ Այսպիսով, պետաջակցության միջոցառումները ներառվել են 4 ծրագրի մեջ, մանրամասնում է աշխատանքի, սոցիալական հարցերի և վերաբնակեցման նախարարի տեղակալը։ Առաջինը դա անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքներին միանվագ ֆինանսական աջակցության տրամադրումն է յուրաքանչյուր երեխայի հաշվով 26,500 դրամի չափով։ Այս միջոցառման շահառուներ հանդիսանում են 4 և ավելի անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքները և մինչև 3 ներառյալ երեխաներ ունեցող այն ընտանիքները, որտեղ ծնողները կամ ծնողներից մեկը կամ միակ ծնողը ազատվել է աշխատանքից 20 թվականի մարտի 1-ից 31-ն ընկած ժամանակահատվածում կամ չեն ունեցել աշխատանք։ Երկրորդ ծրագիրը վերաբերում է չաշխատող հղի կանանց, իսկ ավելի կոնկրետ շահառու կարող են դառնալ ևս այդմ 100,000 դրամի չափով միանվագ ֆինանսական աջակցություն ստանալ չաշխատող միայնակ հղի կանայք, ինչպես նաև այն չաշխատող հղի կանայք, որոնց ամուսինները մարտի 1-ի դրությամբ աշխատանք չեն ունեցել և մինչև մարտի 31-ը աշխատանքի չեն ընդունվել։ Երրորդ ծրագրից կարող են օգտվել համավարակի տարածման հետևանքով աշխատաշուկայում ստեղծված բարդությունների արդյունքում սոցիալական խնդիրների առաջ հայտնված մինչև 14 տարեկան երեխաներ ունեցող ընտանիքները։ Նրանց կտրամադրվի միանվագ նպաստ յուրաքանչյուր երեխայի հաշվով 100,000 դրամի չափով։ Այս ծրագրում կընդգրկվեն մինչև 14 տարեկան երեխաներ ունեցող այն ընտանիքները, որտեղ ծնողները ազատվել են աշխատանքից մարտի 1-ից 31-ն ընկած ժամանակահատվածում, կամ մի ծնողը ազատվել է աշխատանքից նշված ժամանակահատվածում, իսկ մյուս ծնողը աշխատանք չի ունեցել, կամ էլ միայնակ ծնողը ազատվել է աշխատանքից էլի մարտի 1-ից 31-ն ընկած ժամանակահատվածում։ Ի դեպ, եթե հանգամանքների բերումով շահառուին հասնի և 26,500 դրամ և 100,000 դրամ ֆինանսական աջակցություն, ապա նրան կտրամադրվի 100,000 դրամի նպաստը յուրաքանչյուր երեխայի համար։ Այն ամսվա ընթացքում, երբ կվճարվի այս ֆինանսական աջակցություն, տվյալ ամսվա նպաստը քաղաքացիները չեն ստանա, այսինքն նպաստի փոխարեն կստանան այդ 26,500 կամ 100,000 դրամները համապատասխանաբար։ Եվ այստեղ կա նաև մի բացառություն, սա չի տարածվելու այն նպաստառուների վրա, ովքեր հանդիսանում են Արցախի Հանրապետության պաշտպանության ժամանակ մարտական գործողություններին կամ հերթապահության ընթացքում այդ զոհված զինծառայողի ընտանիքների երեխաներ կամ էլ առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ, այս երկու կատեգորիայի անձինք կստանան և նպաստները, և համապատասխան աջակցությունը։ Եվ կարևոր է նաև նշել, որ մինչև 2 տարեկան երեխայի խնամքի համար տրամադրվող նպաստը նույնպես կվճարվի այդ աջակցությանը զուգահեռ։ Չորրորդ ծրագրի շահառու կարող են դառնալ այն քաղաքացիները, որոնք աշխատանքային պայմանագրի կամ անհատական իրավական ակտի հիման վրա մասնավոր հատվածի գործատուի հետ աշխատանքային հարաբերությունների մեջ են եղել և դարձյալ մարտի 1-ից մինչև մարտի 31-ն ընկած ժամանակահատվածում ազատվել են աշխատանքից։ Նրանց տրամադրվելիք միանվագ ֆինանսական աջակցությունը կլինի նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Ֆինանսական աջակցության տրամադրման մեկնարկային օրը դեռ հստակեցված չէ։ Մինչ այդ պետք է մի շարք տվյալների վերլուծական աշխատանքներ իրականացվեն թյուրիմացություններից խուսափելու համար։ Այս օրերին պետական լիազոր մարմնում արդեն տեղեկատվական շտեմարանների նյութերն են համադրում։
Նախնական տվյալներով ունենք մասնավոր հատվածում 735 աշխատանքից ազատված քաղաքացի, ունենք 4 եւ ավելի 7917 երեխա, 612 աշխատողի կանանց տվյալներ, բայց ինչպես գիտեք, մենք այս միջոցառումների շրջանակներում պետք է ֆինանսների արդարադատության նախարարություններից այդ տեղեկատվական շտեմարաններից ստանանք այդ տեղեկությունները, նաեւ առողջապահության նախարարությունից ստացված տեղեկությունները պետք է համադրենք, եւ այդ բոլոր աշխատանքներն ավարտելուց հետո արդեն պարզ կլինի կոնկրետ եւ շահառուների թիվը եւ դրանց ուղղող ֆինանսական աջակցության չափը։ Փոխնախարար Ռուզանա Սարգսյանը նկատում է, այս կամ այն ծրագրում ընդգրկվելու համար ոչ բոլոր շահառուներն են ստիպված լինելու փաստաթղթերով ներկայանալ համապատասխան տարածքային գործակալություններ։ Անհրաժեշտ կլինի դիմել միայն միջև 3 հնարարա երեխաներ ունեցող ընտանիքներին։ Նրանք պետք է ըստ իրենց հաշվառման կամ բնակության վայրի ներկայացնեն դիմում գրավոր կամ էլեկտրոնային եղանակով, դրանց կցելով ամուսնության վկայականի պատճենը, ծնողների անձը հաստատող փաստաթղթերի պատճենը, երեխաների ծննդյան վկայականների պատճենները։ Աշխատանքի սոցիալական հարցերի եւ վերաբնակեցման նախարարի տեղակալը հավելում է, քանի որ նախարարությունը ունի իր նպաստ համակարգը, համագործակցում են մի շարք պետական մարմինների հետ եւ օգտվում վերջիններից տեղեկատվական շտեմարաններից, ուստի չաշխատող հղի կանանց, մասնավոր հատվածի գործատուին, 4 եւ ավելի երեխաներ ունեցող ընտանիքներին առնչվող դիմումներ չեն ընդունվում։ Այլ պարզապես արդեն իսկ ձեռքի տակ ունեցած տեղեկությունների համադրման արդյունքում հստակեցնում են շահառուների շրջանակը։ Եթե լինեն դեպքեր, եթե քաղաքացուն հնարավոր չլինի նույնականացնել ըստ այդ տվյալների, այս պարագայում արդեն կխնդրենք, որ կոնկրետ քաղաքացիներ նույնպես ներկայացնեն իմ կողմից արդեն այդ նշված փաստաթղթերը։ Դիմումները կարող են լրացվել համացանցի օգնությամբ։ Դրանց էլեկտրոնային տարբերակները տեղադրված են նախարարության պաշտոնական կայքերում եւ Facebook-յան էջում։ Յուրաքանչյուր քաղաքացի կարող է մտնել mss.nkr.am այդ մեր կայքի հասցեն է, եւ այդ հասցեում գլխավոր էջում տեղադրված են համապատասխան 2 դիմումների ձևը եւ միանվակ նպաստին այդ 100 000 դրամը միջև 14 տարեկան երեխայի համար ձևը եւ միանվակ ֆինանսական աջակցության 26 500 դրամը։ Քաղաքացիները կարող են կամ էլեկտրոնային եղանակով լրացնել եւ ուղարկել, կամ էլ ներբեռնել, լրացնել եւ կցելով փաստաթղթերը ներկայացնել համապատասխան տարածքային գործակալություններ։ Հակառակ արտակարգ իրավիճակին ծրագրերին իրականացնող նախարարությունն ու նրա տարածքային բոլոր ստորաբաժանումներն աշխատում են մինչ կորոնավիրուսային ժամանակացույցով։ Աշխատողների հիմնական մասը աշխատանք է ներկայանում նորմալ աշխատանքային տևողությամբ, 9-ից 6-ը կան որոշակի կատեգորիայի աշխատողներ, որոնք աշխատանք իրականացնում են տնից, կամ եթե ներկայանում են, աշխատում են ոչ լրիվ աշխատաժամանակով, բայց ընդհանուր առմամբ նախարարության գործունեությունը չի տուժել, այսինքն բնականոն ընթացքով բոլոր ծրագրերը իրականացվում են եւ պետական այդ նպաստները եւ կենսաթոշակները ժամանակին վճարվում են, քաղաքացիներից շարունակում են ընդունել այդ դիմումները եւ օրենսդրությամբ սահմանված կարգով դրանք ընդհանձակավորվում, ուսումնասիրվում եւ դրանց պատասխան է տրվում։ Հարկ է նշել, որ մինչ սոցիալական որոշ խմբերի քաղաքացիներ անհամբեր սպասում են իրենց դիմումների բավարարմանը, բազմաթիվ արցախցիներ հասցրել են օգտվել այլ առանձին ձեռնարկներից։ Պարենամթերքի եւ հիգիենիկ պարագաների տեսքով պետական աջակցություն է ցուցաբերվել Հաշաթաղի շրջանի Միրիկ, Տերնավանք, Մոշաթաղ համայնքների 8 գյուղերի բնակիչներին, մոտ 162 ընտանիքների, այդ թվում նաեւ աջակցություն է ցուցաբերվել Ասկերանի շրջանի, Շաումյանի շրջանի Քարվաճար քաղաքի, Մարտակերտի շրջանի Վերին Հորաթաղ այդ գյուղերի ինքնամեկուսացված ընտանիքներին, 1 ամսվա պարենամթերքով եւ հիգիենիկ անհրաժեշտ պարագաներով ապահովել են մոտ 440 միայնակ քաղաքացիներ։ Հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի կողմից հայրենական մեծ պատերազմում զոհվածների ընտանիքներին, մասնակիցներին, դրանց հավասարեցված անձանց եւ հաշմանդամներին նույնպես տրամադրվել են համապատասխան աջակցություն,
Աջակցությունը ցուցաբերվել նաև այդ Արցախի հանրապետության սահմանային անցակետերում հերթապահություն իրականացնող բուժաշխատողներին, նաև Արցախի հանրապետությունում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելության կողմից մոտ 458 միայնակ քաղաքացու տրամադրվել է ֆինանսական աջակցություն 50,000 դրամի չափով, հիգիենիկ եւ ախտահանիչ պարագաներով ապահովել են նաև երեխաների խնամք եւ պաշտպանություն իրականացնող երկու գիշերօթիկ հաստատությունները, Ստեփանակերտի տուն-ինտերնատ ՊՕԱԿ-ը եւ տնային պայմաններում միայնակ տարեցների եւ հաշմանդամների սոցիալական սպասարկման կենտրոնը։ Այսքանով հանդերձ անելիքն ավարտված չեն համարում պատկան մարմնում։ Կորոնավիրուսի հետ կապված նորություններին զուգահեռ հետևելու եւ արձագանքելու են ըստ իրավիճակի։ Ինչով առանձնացավ անցած շաբաթը հանրապետության սոցիալ-տնտեսական կյանքի այս կամ այն հատվածի համար։ Քայլ առ քայլ սովորում ենք ապրել եւ աշխատել կորոնավիրուսի պայմաններում։ Իսկ մենք, ինչպես միշտ, ամենահետաքրքիր տեղաշարժերը առանձնացրել հավաքել ենք մեր տեսաշարի մեջ եւ ներկայացնում ենք ձեզ մեկ տողով։ Ապրիլի 28-ին տեղի է ունեցել կառավարության նիստ Բակո Սահակյանի նախագահությամբ։ Օրակարգում ընդգրկված էին 2019 թվականի պետական բյուջեի կատարման հաշվետվությունը եւ մի շարք այլ հարցեր։ Երկրի ղեկավարը կոնկրետ հանրարարականներ է տվել շահագրգիռ մարմինների ղեկավարներին քննարկված հարցերի պատշաճ լուծման ուղղությամբ։ Նույն աղբյուրի փոխանցմամբ Բակո Սահակյանն ապրիլի 30-ին ազգային ժողովի նիստում հանդես է եկել Արցախի հանրապետության նախագահի 2019 թվականի ծրագրի կատարման ընթացքի ու արդյունքների եւ 2020 թվականի հունվարից միջև Արցախի հանրապետության նախագահի լիազորությունների ավարտը ծրագրի կատարման վերաբերյալ հաղորդմամբ։ Հանրապետության նախագահը ներկայացրել է իրականացված աշխատանքներն ըստ առանձին ուղղությունների եւ նշել, որ 2019 թվականին հանրապետության կենսագործունեության բոլոր ոլորտներում իրականացվել է մեծածավալ աշխատանք, արձանագրվել են դրական ցուցանիշներ եւ ապահովվել է կայուն առաջընթաց, որի կարևորագույն ցուցանիշներից է 10.3% տնտեսական աճը։ Կառավարությունը հրապարակել է շրջակա միջավայրի վրա փոքր հիդրոէլեկտրակայանների ազդեցությունն ուսումնասիրող հանձնաժողովի ամփոփիչ արձանագրությունը, որը պետք է ուղեցույց հանդիսանա աշխատանքային խմբի համար։ Վերջինիս հետ պետական նախարարը ապրիլի 23-ին հրավիրել է խորհրդակցություն, որի ընթացքում նախանշվել են աշխատանքները կատարելու հիմնական ուղղությունները եւ ժամկետները։ Հաշվի առնելով հարցի կարեւորությունը եւ թափանցիկությունն ապահովելու նկատառումները, Գրիգորի Մարտիրոսյանը հանձնարարել է հրապարակել շրջակա միջավայրի վրա փոքր հիդրոէլեկտրակայանների ազդեցությունն ուսումնասիրող հանձնաժողովի ամփոփիչ արձանագրությունը եւ այն որակելով որպես ուղեցույց աշխատանքային խմբի համար եւս մեկ անգամ վերահաստատել է Արցախի հանրապետության կառավարության հաստատակամությունը կյանքի կոչել արձանագրության մեջ ներառված առաջարկությունները, վերացնել թերություններն ու խախտումները, ապահովել բնապահպանական օրենսդրության պահանջների անշեղ կատարումը։ Ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակել է տվյալներ նվազագույն սպառողական զամբյուղի վերաբերյալ։ Ըստ այդմ, Արցախի հանրապետությունում նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը 2020 թվականի ապրիլի 30-ի դրությամբ կազմել է 61,321 դրամ, ինչը 2.9%-ով գերազանցում է 2020 թվականի ապրիլի 1-ին հաշվարկված նվազագույն սպառողական զամբյուղի արժեքին և 0.3%-ով բարձր է նախորդ տարվա ապրիլի 30-ի դրությամբ հաշվարկված նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից։ Հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի կողմից իրականացվել են ուսումնասիրություններ 2020 թվականի մարտ-ապրիլ ամիսների ընթացքում գնային փոփոխություններ արձանագրած բենզին եւ դիզվառելի կապրանքային շուկաներում գերիշխող դիրք ունեցող ընկերությունների գործունեության, մասնավորապես գնային քաղաքականության հիմնավորվածությունը պարզելու նպատակով։ Հաշվի առնելով, որ ուսումնասիրվող ապրանքատեսակը ներմուծվում է, ուսումնասիրությունն իրականացվել է ձեռքբերման եւ իրացման գների դինամիկաների
ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում տվյալ ժամանակահատվածում գործող գների համադրության համատեքստում։ Ուսումնասիրվող ժամանակահատվածում գերիշխող դիրք ունեցող ընկերությունների իրացման գները նվազել են 1 լիտր բենզինի ռեգուլյար տեսակի համար 80 դրամ կամ 19.5% պրեմիում տեսակի համար 90 դրամ կամ 20.6%, 1 լիտր դիզվառելիքի համար 70 դրամ կամ 15.9%։ Նույն ժամանակահատվածի համար Հայաստանի Հանրապետությունում գործող միջին գները նվազել են համաչափ, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում միջին գների 20 դրամ տարբերությունը պահպանվել է։ Հաշվի առնելով բենզին և դիզվառելիք ապրանքային շուկաներում գերիշխող դիրք ունեցող երկու ընկերությունների առկայությունը, հանձնաժողովը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել վառելիքի գների փոփոխությունը, չհիմնավորված գների կիրառումը կամ պահպանումը բացառելու նպատակով։ Եվ հոբի, եւ եկամտի աղբյուր հաջողության հերթական պատմությունը գրվում է Շուշիում։ Եռատունին ընդառաջ Բերդաքաղաքում ավելանում է լավատեսությունը։ Աշխատանքը սկզբից սկսում ենք ֆետր կտորի վրա, նկարում ենք տվյալ պատկերը, այնուհետև կտրում ենք մկրատով, հետո սկսում ենք կողքի եզրերը կարել, որ համաչափ լինի բոլոր ուլունքները, ներսում ավելի գեղեցիկ երևան։ Կապ չունի թելի միջոցով է կամ քարերի միջոցով, պետք է միահավասար եզրերը ընդգտված լինեն։ Իսկ հետո արդեն տեղադրում են գույները ըստ ցանկությամբ։ Թելը պետք է անպայման լինի բարակ, որպեսի անտեսանելի լինի, մի քիչ դժվար թելա, անթատ հանգուցներ ադառնում, դրա համար պետք է ուշադր լինել, որպեսի ուլունքների արանքներով չընկնի։ Ու նման բծախնդրությամբ է տնորինվում ամեն մի ուլունքի ճակատագիրը։ Այդ այսօր է, որ Շուշեցի Տաթևը նման ինքնավստահությամբ ու հմտությամբ է ասեղի ու թելի օգնությամբ այս գույնը զգույն գնդիկները դասավորում իրենց տեղերում։ Սկզբնական շրջանում նման մի կրծքազարդի պատրաստման համար 2 օր էր պահանջվում։ Հիմա արդեն երևի մի 4 ժամում մի բրոշը պատրաստում եմ։ Իհարկե, եթե շատ բարդ է, օրինակ, եթե պատկեր է, մի օրից ավել տևում է։ Սկզբնական շրջանում սկսել եմ բրոշներից, այնուհետև աշխատանքը ծավալվելով սկսել եմ ուրիշ կից աշխատանքներ կատարել, աբադոկներ, ուլունքներով պատրաստված, ականջողեր, այսպես կոչված դիադեմաներ, մազերի համար նախատեսված գլխազարդեր են, մազակալներ երեխաների համար։ Այդ ամենի պատրաստման համար օգտագործում եմ ուլունքները, տարբեր գույների, տարբեր չափսերի, քարեր, տարբեր որակների, փետուրներ, տարբեր գույների, ըստ հաճախորդի ցանկության կամ ըստ ճաշակի։ Արվեստի աշխարհը հարազատ է Տաթևին դեռ մանկուց։ Միշտ էլ ձգտել է նոր հմտություններ ձեռք բերել, ունեցածն էլ կատարելագործել։ Դպրոցն ավարտելուց հետո նրան ճանաչողներից եւ ոչ մեկի մոտ կասկած չկար։ Տաթևը իր կյանքը կկապի հոգևոր պաշարներով անսպառ այդ ճյուղի հետ։ Ու կապեց։ Ավարտել եմ կերպարվեստ դիզայն և դիզայնի բաժինը Արցախի պետական համալսարանում։ Այդտեղից հետո ես անցա աշխատանքի Շուշի արվեստի դպրոցում որպես դիզայնի խմբակավար, եւ մինչև հիմա դասավանդում եմ երեխաներին, եւ նույն ձեռքի աշխատանքները նաեւ սովորեցնում եմ երեխաներին։ Մի ժամանակահատված կար, որ ուլունքներով պատրաստում են ծաղիկներ, ծառեր։ Տաթևի փորձարարական անմարձկտումը հետո կրծքազարդերը սկսեցին հագեցնել, շարունակում է հիշել ձեռագործության վարպետը։ Իդեպ, այդ ժամանակ բրոշներն այսօրվա պես պահանջված չէին։ Դեռ այդքան տարածված չէր բրոշները, ինտերնետում մի 2 վիդեոյի տեսքով նայեցի, քանի որ ձերքի աշխատանքների իմ համար խորտ չէին, ես կարողացա հեշտ ընկալել, ինչպես եմ պատրաստում, այնուհետև սկսեցի փորձեր կատարել, իմ գաղափարներն էլ մտցնել աշխատանքի մեջ և տեսա, որ ստացվում է։ Մի քանի աշխատանք կատարելուց հետո արդեն որոշեցի, որ կարելի է նաև կատարել
որպես բիզնես, սկսեցի արդեն հաճախորդներ հավաքել, տեսնելով, որ իմ աշխատանքները ցանկալի են մարդկանց, սկսեցի արդեն պատվերներ ընդունել, տարբեր ձևի բրոշներ։ Հիմնականում ավելի շատ պահանջված էր անվանատարերը հայկական տարերով սկզբնական շրջանում, հետո նուրը հայկական խորհրդանիշը, այնուհետև մարդիկ սկսեցին իրենց ուզած պատկերները պատվերել եւ բոլորը արդեն սկսեց իմոր ստացվել։ Երբ ես աշխատանքը սկսեցի, անցած տարի արդեն միամսյակներ սկսում փետրվարի վերջից, այդ ժամանակից սկսեցին արդեն շատ պատվերներ լինել, հիմնականում նվերների համար էին մարդիկ պատվիրում, հետո մայիսի 9-ի կապակցությամբ այնուհետև տոները շարունակվեցին։ Արցախում կրծքազարդերի արտադրության հիմնադիրներից մեկը ամենախոս ժպիտով է նշում, որ ինքն էլ էր սկզբում կոշկակար առանց կոշիկի։ Սկզբնական շրջանում չէի հասցնում իմ համար պատրաստել, բայց արդեն որ ազատ ժամանակ է ունենում, տարբեր եղանակների համահունչ իմ համար էլ պատրաստեցի։ Շահութաբերությունից չի դժգոհում, բայց եթե հումքը կարողանար ավելի մատչելի գնով ձեռք բերել, արտադրանքի գնագոյացումը իր սրտով կլիներ, արտադրատեսակներն էլ ավելի հասանելի։ Հիմնականում 3000 դրամից սկսում եմ մինչև 10000 դրամ, չեմ պատրաստում սպասեմ մինչև վաճառվի։ Հիմնականում մարդիկ պատվիրում են, որ ուզում են նոր պատրաստում են։ Չափսերն ու պատկերները որոշում են պատվիրատունները։ Լինում է, որ նույն գործից միանգամից մի քանիսն է պահանջվում, բայց արդյունքում նրանք երբեք նույնը չեն դառնում ձեռագործության գիտակի աչքերով։ Չես կարող նույն քարը նույն ձևի տնես, ինչպես մյուսն է, որովհետև սա թելու ասեղով է կարվում ու այստեղ մատիտով չես աշխատում, որ նկարես ու ճիշտ լինի։ Լինում են պահեր, որ հենց նկարին նման չի լինում, բայց ավելի գեղեցիկ է ստացվում։ Լինում է նաև, որ նույն գնորդը պարբերաբար տարբեր պատվերներ է տալիս Տաթևին։ 50% հաճախորդներին նորից են պատվիրել։ Հստակ չի հիշում, թե կոնկրետ քանի եւ ինչ պատկերներով զարդեր է թողարկել իր հաստոցը, այս դեպքում իր երևակայությունն ու ձեռքերը, բայց անթաքուց գոհունակությամբ եւ ինչ որտեղ նաեւ ափսոսախառն հուզմունքով հիշում է երկուսը։ Կարապեի պատրաստել փետուրներով եւ շատ հաջողված ու շատ հոգեհարազատերին, հաճախորդիներ էլ շատ ու եկել եւ շատ հոգեհարազատեր նուրբ բրոշները։ Այս օրերին, ինչպես եւ ամենուր, համավարակի տարածումից ազանցված համատարած անորոշությունը իր սև գործն է անում նաեւ Տաթևի բիզնես ոլորտում, բայց լավատես է, Տաթևը շուշեցի է։ Ծրագրեր եղել է եւ երևի կլինի, ժամանակի հետ երևի ամեն ինչ կստացվի։ Իհարկե կստացվի, ազատագրված Բերդաքաղաքը վկա։Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, մենք կշարունակենք հետևել երկրի զարգերակին։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում կհանդիպենք ուղիղ 7 օրից։ Բարի նմ ձեզ։